Արա հեսով, հեսով ակտարակ ծրեց արա այս խեղճի։ Օ, հեսա, ստե ավելի բոմբա ավտոներ են, նայք, խամերները, բան, սեղանաթորա դրաս, կայֆո տեղ։ Հլը կայնի, արա, էյ, դու էիր են, որ եկել, հլը նայ, որ գցում ավտոյի տակ, արի ստե ասեմ, արա, էյ, ես ինչ հարցակումներ այդում, արա։ Հայ ձեր է տա Մատարիկ Հայ է, այսօր շարունակությունն է անցած վիդեոյի, քանի որ անցած վիդեոն ձեր դուրը ահավոր շատ եկավ, ես է տեսա, ակտիվությունը տեսա ու հասկացա, որ պետք է շարունակել բանակի վիդեոները։ Նաև ոնց որ միշտ հայտարեմ խաղարկության մասին $200,000 պայմանները շատ պարզ են, գրել իմ հեշթեգ Մատարիկ պրոմոկոդը սերվերում գրանցվելուց և ձեր նիկը կոմենտներում։ Դե ինչ, շատ չերկարացնեմ, միանգամից անցնենք բոմբ վիդեոին։ Իս ինչ բոմբաստեի բանակը, չան արա, հլստե, արա իս ինչ ձևա սարկաս, տրեյնինգ գրաունդս տե, բան, տիրնա կրակելու, հիմա ուր են գնում, ինչ ենք անում, ես չեմ հասկանում, հլը որ ոշի բան ես չեմ ջոգում, նա պլաց, օքեյ, պլացը որ դե, զամնոյ, իրա հետևից եկեք եթանք, տեսնենք ուրա մեզ տանում, օրը, օրը դզեց, Так, հեսա այս մուտքով մտնում ենք, էսի երևի բաննա, իս իշկան մարդ կաստ է, այս ենց միջանց կաստ է, հեսա պլացում կայնում ենք սիրուն, հզորա, պրոստը հզորա, նայք ինչ աշխուժա բանակում ու ինչ հետաքրքիրա, այն ստումա շատ-շատ հետարքիր կլնի սերիաները նկարել, մենակ թե ձեր ակտիվությունն է պետք, եթե ես տենամ ակտիվեք, հաստատ կտանջվեմ լիքը կայֆոտ սերիաներ ձեր համար կնկարեմ ես բանակում, ու էլի շատ հետարքիր բան, ասեմ, որ ստե բանակի սյուժետն է լինյական այկ, հեսա արմիա ակտիվ են, նաչալը սլուժբի օրինակ, ու բեյցե 20 բանձիտև նա ծիրիտորի արմի, օրինակ 20 հատ բանձիտ, եթե գան պետք է սպանենք, զադանյաները ըլնի, ես ասում է գնա բան վեկալ, բպը վեկալ, այսինքն չգիտեմ զենքը անդե բանը, բայց բպը նուր է, ես չգիտեմ, իդյոմ, հեսա, ես տղեն օգնում ամ ես, որ հիմա այթան գտնենք, որ ես ինչ լավ խաղացողներ են, ծաղ օգնում են են, որ այս տեյա, սպասիբը, սպասիբը աղբեր ջան, ինչ ենք վերցնում ստեղ մեզ, դապալնիցիլն է, սպեցարուժի է, մի վարկյան, ռիդավոյ, հեսա, ռիդավոյից կա, ապտեչկա, բրանի ժիլետ, իհարկե, ապտեչկա նաև կարանք վերցնենք, վինիմ ոչ վիզած բոլշը, հա, չենք կարա էլ, Night Vision, Riffle, կեկեք Desert Eagle վերցնենք, ստե ինչ զենք կա վերցնենք, սաղել ոնց որ ռիդավոյներին կարելի է, ու էթանք տեսնենք մեր շարքը ինչ ալնում, ես իստ է, բայց դու չէ միատ հարցնենք ինչ զենք էրա մեզ կարելի, չգիտեմ ոնց որ բան չպատասխանեցին երևի ամեն ինչն է կարելի է, լավ հիմա սպասենք տեսնենք վերջում ես մեր շարքը ինչ ալնելու, բայց լուրջ եմ ասում, այս բանակին շատ ադուրգալ են, որ այնքան աշխուժ են ստե, որ ասենք ոնց որ իրական կյանքը լինի, սենց ամեն տեղ մարդ կա, բան, որ սենց աշխուժ բանակ ես ասեմ, ոչ մի իմ խաղացած սերվերներում չէի տեսեմ, ասում է հեսա ձեզ կկարդամ հիմնական կանոնները, տեսնենք մի հատ կարդամ ես, որ չխախտենք, պետք է մի հատ է կլիստ 26 գրենք, էսի գույներն է էլի փոխում, այս գույնի, լավ ինձ թվում է ֆորումում է կարամ կարդամ, ավելի ծանոթանամ այս ամեն ինչին, թե ոնց են դակլադանում և այլն, ասում է ովշմ հիմնական կանոնները, որ չի կարելի իրար վիրավորել, խաբել, ովշմ սովորական կանոններ, ոչի բանով չտարբերվող, ու հա ասում է որ պետք ասեք տակ տոչնը, նիկակ նետ, ես էսի գիտեինք անցած սերվերներից, ձիմա բրումա, գեներալ արմի, թե տերանք արանք իրա տեղը կայնենք թե չէ, բայց դե դժվար, հիմա ասումա ձեզ պոստերի մասին կպատմեմ ու պետք է իրա հետևից գնանք, լավ էր էլի արա, նստավ մենակ մենք պտի վազենք, չէ աղբեր ջան, նսահովի հելանք վազելու, գնացինք ես ավտոյի հետևից, դավայց է ու ծանոթանանք ես բանակի պոստերին ուրեմն, մստեղ սպասեք, օքեյ, օքեյ, էսի կապեպենա, գլխավոր վարոտներնա, հա, ոնց որ ամեն ինչ ստեղա տեղի ունենալու, որ մտնի մեր բազա, ու ասում է, որ ստեք անգնում եք, մարդա գալի, պետք է իրեն սիրուն դակումենտները ուզեք, հար այսով ակտարակ ծրեց արա այս խեղջի, հելը նայի արա, մտե բեսպրիծ էլ անում, արի ստե ասեմ արա, լավ հլը սպասը, գլը մենք չշեղվենք, հլը ժամանակը չի, ու դաժը չգիտեմ, ստե զենքը հանել կրակել է երևի RP-ով չի, մի-ով չի, եթե տենց այդի շատ լավ, որտև ես հավես չունեմ ամեն անգամ այդ անտերը միացնեմ կրակելուց առաջ, ովշամ մնացած պոստերի մասին ասում, ասեց եսի երկրորդական ինչ-որ պոստը, ես հուգը էլի եկավ նստավ կողը, արա ես սրա տեղը լնեի, հուգին բաբշե կանեի, ասում այսի երեք անգարներից մեկնա,
հետարքիրա, բայց երևի հլը մեզ ոչ մի մեքենա չի կարելի քշել։ Հիսո, այս ինչ կապույտ սիրուն ավտոներ են, բայց սրանք երևի բարձր ռանգերի համար են։ Հոփ, հլը կայնի, կայնի տենանք ստե ինչա։ Օհ, հեսա, ստե ավելի բոմբա ավտոներ են, նայեք, խամերները, բան։ Это штаб, тут собирается спецотряды, окей, штабы стея. У эсэл երևի երկրորդ կապը պենա, ոնց հասկացա, արա էսի բաց է, էս մի կապը պեն։ Օպա, ապասնի բան է, էսի շատ ապասնի է, ստեից ով ասես կարա մտնի։ Արա չէ, հենա, բացվում փակվում է, փաստորեն, նայեք, փակվեց, հիմա էլ ոչ մեկ չի կարա մտնի։ Շատ լավ է, որ այդ այնս ֆունկցիոնալ կա։ Ու ասեմ ձեզ, բավականին տարբերվում է ուրիշ բանակներից, այն որ լրիվ ուրիշ է սարքած, շատ սիրուն է։ Այսի գեսնա, գլավնի սկլադնա, երևի բանդիտները հիմնականում ստեից են գալու գողություն անել, պետք է պաշտպանենք, պրոստը բոմբա է, որ հաճույք եմ ստանում, թե ինչ սիրուն է սարքած ես բանակը։ Սա հիմա կպատմեմ ՈՒՊՎ-ի մասին, հետարքրի IP ինչա վաբշե, որ այս ինչ աստե կատարվե, մի վարկյան։ Լոս Սանտոսի պորտում ինչ-որ ՉՊ-ի ա եղել, ինչ-որ վիրավորներ կան, ոբշեմ, հենց որ չենք մասնակցում տենց բաների, բայց ինձ թվում է շուտով կսկսենք մասնակցել։ Հա, ուրեմն այդ ՈՒՊՎ-ն երևի ռանգը բարձրացնելու սիստեման է, պրիսյագա, բան, ընդ է պտի վազենք, լողանք, ոբշեմ, ինձ թվում է դրանից հետո մեր ռանգը կարանան արդեն բարձրացնեն, ու արա հա, ասում է, երկու օր հետո նոր կարանակ այդ ամեն ինչը անեք։ Ասում է, ինձ թվում է, ձեր մոտ ամեն ինչ պարզ է, տենց եկա, ու հիմա պոստերով արդեն մեզ բաժանելու, տեսնենք ինձ որ պոստն է անգնում։ Հուգին ու Արմին ուղարկեց, ուրեմն, ՍԿՊՊ, էդի էս երկրորդ ԿՊՊ-ն է, էլի։ Հելանք, ախպեր ջանք, էլ պաշտպանենք, տեսնենք հանկարծ ուրիշ մարդիկ չմտնեն էս մեր պոստ, ամեն ձեռի հետ սիրուն ուսումնասիրենք, ինչ որ ֆուրեր են անընդհատ գալիս, չգիտեմ էս ինչ են, մասկեքով, բանով, այս սևի ֆուրերից պետք է զգուշ լինենք, էլի, ասում է սվայի, օքեյ, լավ, իրանց ստուգել են երևի մուտք գործելուց, ոնց է չլինի, այսի ապասնի մոմենտն է, էլի, կարող է մեկը մասկա հագնի, գա, ու պետք է պահենք, էլի, այս երկրորդ կապը պեն, դակումենտները ուզենք, շատ լավ այն, որ լուրջ եմ ասում, դզում է, լեկիկ մի հատ վերևը հելնենք, նայենք, տեսնենք ինչ կա, չկա սկի, օ, դզեց, տեսենց սեղանաթոր է դրած, կայֆոտ տեղ, ստեից կարանք կարակենք, պաշտպանվենք, ընդ է մի վարկյան մարդ է վազում դեպի բանակ, եկեք գնանք, որ ստուգենք, արա ես ինչ ա կատարվում, հոպ, հլը հանգիստ, հանգիստ, կայնի, եսովը, սյո եսավ, ստուգում ենց տե դակումենտները, սպասենք, տեսնենք, պասպորտը ցույց տվեց, հա, բանակային էր երևի, հա, սյո տոշնյա, բանակային էր, բա եսով արա, եսով ա եկ եստե ֆրֆրում, սենքը պայինք վրեն երևի, որով հետևից մլից են գնում, ես ինչ բոց արա, կայֆոտ ա, նատուրի լուրջ եմ ասում, ես ինչ բոց ա անցնում, մեզ շատ հետաքրքիր սերիաներ են սպասում, ասեմ ձեզ, թե ում են կրակում, չեմ ջոգում, որը հինա, ինով ա, մի ռոպե, այնի մերոնք ա կանա, թե չէ, չեմ ջոգում, հա, ոնց որ վայնի ա, դա, հլը կայնի, արա, էյ, դու էիր են, որ եկել, հլը նայ, որ գցում ավտոյի տա, կարիս տե ասեմ, արա, էյ, կայնի ասեմ, արա, կայնի ասեմ, հլը սրան, որ չի տրակում, դավայ, մերի, վսյո, խփինք, ջան, պլուս $750 սրան խփելու համար, կակրաս կվեստը եղավ, նայք, F-quest, մի վարկյան, հլը վաղթը չի, հլը դրա վաղթը չի, ես ում ենք կրակում, չեմ ջոգում ում ենք կրակում, արա հեն անդե ա, նայ, հոպ, արա խփում ա, տաքս, ապխոդ եմ անում, հետևից գամ, ես ինչ հարցակումներ այդ հում, արա, ես ինչ ձևի հարցակումներ այդ հում, բայց ես այդում եմ հետևից կրակեմ, սյո, պախան ստեիս, լավ, հետեթանք պոստ, հեն այնդե ա, հոպ, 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 արա ինձ խիեք գցում տակը, հոպ, արա ես սուր ես այդում, արա լուրջ ես ինչ ա կատարվում, օպա, սրան խպին, ըհը, ինչքան բանձիտ կա հավքվելա վրեքներս, ոնց եմ վաբշե ապսե չկա արնում, չգիտեմ, արա հանգիս չկա մի վարկյան, պագեք վաբշե, ես դրները պագեք, աղբեր գորշ ունենք, վսյո, վսյո, պագվավ, այմա բեզապասնի ա ուժե, բայց սաղ բրոնիկիս կեսը կերանարա, լավ ժող, որ շառունակեմ շատ կձգվի, հուսով եմ ձեր դուրը եկավ ես մի սերիան ու դուք ակտիվությունով ցույց կտաք կոմենտներում, նաև կգրեք, որ ես իմանամ դրա մասին, շառունակեմ սերիաները, մեզ շատ հետարքիր բաներ է սպասվում, ահա որ ձևի ես արդեն զգում եմ, ու հեսա, էլի եկան, արա, սպանին, ընգեր, ես ինչա, հոպ, հոպ, ետում ես, ետում ընգերոշ ես գցում տակը, հլկայինի, ֆու, արա, զենքերը ստե պրծավ, լավ, ովշում առագանցնենք հարկության արդյունքներին, քանի չենք մեռը։ Ոնց եւ խոստացել էի, անցած երեմ քաղարկեմ եւս մի ակաունտ, որի տերը իմ հետ չէր կապնվել, հենց առաջին ակաունտը,
ու հաղթում է 200 հոգից, հոգուց, տեղ չկագրված նիկ Արման Կրոս, ես էլ եմ մտել Էլվեա Դուսեկա։ Շնորհավորում եմ ախպեր ջան, մեր ժամնա, անպայման կապնվի հետս, կտամ քեզ քո նվերը, իսկ այսքանով վիդեոն կվերջացնենք, բոլորին շատ շնորհակալություն նայելու համար, բաժանորդագրվեք ալիքին, սեղմեք զանգը, որ նոր վիդեոները բաշի թողնեք, բոլորին հաջողություն։